կանանց նկատմամբ խտրականությունը Հայաստանում սկսում է կնոջ ծնվելու օրվանից ի վեր, որովհետև մենք այն երկիրն ենք, որ աշխարհում երկրորդ ներշնչանիշներով սեռի հիման վրա հղիության արհեստական ընդհատումներով, ինչը որ գլոբալ մենթալիտետային ու հասարակական խնդիր է, կնոջ դեր այնքան ենք նվազեցնում, որ չենք էլ ուզում, որ նա ծնվի, որովհետև ակնկալիքները ավելի շատ տղամարդու ինքնաիրացման վրա են ուղված, սա ակնհայտ ցուցանիշ է, որը ոչ մի ձևով չեն կարող մերժել, բայց եթե հանկարծ բախտի վիճակում ծնվում ենք, մեր կենսագործնեության ընթացքում սկսած առաջի օրերից մինչև մա մենք տարատեսակ խտրականությունների ենք ենթարկվում, հասարակությունը ունի հստակ պատկերացումներ, սեռի հետ կապված դերեր, ոչինչը պետք է լինի առաջին հերթին իր ինքնաիրականացումը պետք է լինի ընտանիքի ներսում եւ նրա հիմնական ֆունկցիան մայր լինելն է, երեխաներ դասիրակելու խնամելն է եւ դա ինքնին շատ հսկական խտրականություն է կնոջ նկատմամբ, որովհետեւ թույլ չի տալիս կնոջը լիարժեք ինքնաարտահայտվել թե մասնագիտական ասպարեզում, թե անձնական կյանքում, թե իր սեռականությունը տիրապետելուն եւ թե քաղաքական ու հասարակական տարբեր դաշտերում հավասար ներգրավվածություն ունենալու։ Այսօր մենք ապրում ենք մի իրականությունում, որտեղ որ Հայաստանը թե պետական եւ թե հասարակական մակարդակով խտրականության է ենթարկում կնոջ իրավունքներն ու ազատությունները, զրկելով նրան մասնակցային բնույթից որոշումների կայացման հարթակներից։ Դե նորմալ է, շատ ալում տարբեր երկրներում։ Այսինքն դու գտնում ես բնականաբար սխալը։ Այսինքն դու գտնում ես, որ այդ սխալը չլինելու համար մարդ տղամարդը այն որ կնոջ համար ինչ որ հարցում բանը անհանգստանում է կնոջ համար, ոչինչ համար չպետք է ասի։ Ու թե քեզ եւս քինը այդքան չի հասկանում, չի իրավունք չունի հասկանալով այդքան բանը, ուշ գործածի դեպքում։ Այսօր ուրեմն կանը իրավունքների օրն է, իրավունքների։ Ամեն ինչ իրավունքներ, եվ ինձ հետ բերել էլ չի լինի։